Խորթան Երևանի քաղաք տարածության ձևավորման հիմնական զարգացման ուղություններից մեկը եղել է հյուսիս արևմուտքից դեպի հարավ արևելք ձգվող առանցքը։ Գլխավոր պողոտան այդ առանցքն է, որը ըստ մտահղացման պետք է լիներ ամբողջությամբ հետիոտն սփոսայգիներով հագեցած մի տարածք։ Այսօրվա Արամի և Բուզանդի փողոցների երկայնքով կամ այդ փողոցների արանքում տեղավորված տարածությունն է, խնդիր դրվեց այդ տարածությունը ամբողջությամբ քանդելու միջոցով ստանալ գլխավոր պողոտա։ Խորթային տարիներին հաջողվեց բացել միայն զբոսայգու գլխավոր պողոտա երկու ծայրամասերը, այսպես ասենք, և միջնամասը հաստացի մնաց կառուցապատված նախախորհրդային շրջանի տներով։ Տարածքում այժմ պահպանված է ավելի քան մեկ տասնյակ կառույցներ, կարելի է առանձնացնել այսպես երկու խմբի, կան պահպանված աղյուսաշեն տներ և սև կամ կարմիր տուֆով կառուցված տներ։ Բոլորի վիճակը այս պահին իհարկե անմխիթար պետք է գնահատենք, սակայն դա չի նշանակում, որ տները պետք է արժանանան հիմնահատակ քանդվելու ճակատագրին։ Ասել, որ հնարավոր չի վերականգնել այս կառույցները, սխալ է։ Ես վստահ եմ, հնարավոր լուծումներ կարող են գտնվել, երբ շենքը կարժանանա ռեստավրացիայի և ոչ թե ռեկոնստրուկցիայի ճակատագրին։ Երևան նախագիծը տվյալ տարածքի բացարձակապես նոր կառուցապատման մասին է։ Կառուցապատողները այժմ իբր թե շարունակելով գլխավոր պողոտայի առանցք հասկացողությունը փորձում են տարածքի մեջտեղով բացել ինչ-որ մի ճանապարհ, փաստորեն տեղի ունենում հին միջավայրի իմիտացիա և փոխվում է ամենակարևոր տարածքի ֆունկցիոնալ նշանակությունը, խոսքը բնակելի միջավայրից դեպի ամբողջությամբ հասարակական առևտրային բիզնես նպատակներին ծառայող տարածքի ստեղծումն է։ Բոլոր այն դեպքերում, երբ նոր կառուցապատումը իրականացվում է հնի նմանակմամբ, մենք այս դեպքերում գործ ունենք, իմ կարծիքով, որոշ հեղինակների մեղքի զգացողության դրսևորման հետ։ Իրենք շատ լավ գիտակցում են, որ այն, ինչ իրենք անում են, դեմ է իրենց առաջերդին մասնագիտական սկզբունքներին։ Զուգահեռաբար իրենք բոլորը գիտակցում և խոստովանում են, որ եթե իրենք դա չանեն, այդ նախագծերը իրենք չիրականացնեն, անելու են ուրիշները և յուրաքանչյուրի իրավունքն է կարծել, որ ուրիշը կանի ավելի վատ։ Բոլորը մասնագիտական համայնքում իհարկե համոզված են, որ լավագույն ճանապարհը հնի պահպանությունն է, բայց մասնագետների այն խումբը, որը որ չի տեսնում որևէ հնարավորություն ներդրողների, բիզնես շրջանակների, այն իշխանությունների, որոնք որ մշտապես սերտաճած են այդ բիզնես շրջանակների հետ, չի տեսնում հնարավորություն այդ կողմից աջակցություն ստանալ հնի պահպանության, կարծես թե այդ նմանակմամբ իրենք իրենց խղճի առաջ են ուզում ինչ-որ առումով հանգիստ լինել, որ գոնե ինչ-որ վերաբերմունք են ցույց տվել քաղաքի հին պատմական շերտերի նկատմամբ, ինչը իհարկե շատ զավեշտալի է։
ավելի ազնիվ կլիներ խորհրդային իշխանության պես գալ եւ հայտարել, որ այն ամենը, ինչ կառուցվել է նախկինում, պետք է քանդվի եւ կառուցվի բոլորովին նոր գաղափարախոսությամբ, նոր ճարտարապետություն։